Ըստ ձեզ ո՞րն է շահավետ՝ գնել միանգամից վերանորոգված բնակարան, թե զրոյական վիճակում։ Իմ կարծիքով միանգամից վերանորոգված վիճակում։ Այս բնակարանը վաճառվում է Կոմիտասի լավագույն նորակառույցներից մեկում, մասամբ է կահավորված, այսինքն կա միայն խոհանոցի կահույքը և տեխնիկան, անգամ ունենք սպասք լվանալու մեքենա։ Ընդհանուր մակերեսը 100 քառակուսի մետր է, այս կողմում արդեն մեր ննջասենյակների հատվածն է, եկեք ցույց տամ։ Ընդհանուր ունենք երկու ննջասենյակ, երկուսն էլ հարմարավետ և բավականին մեծ չափերի, նաև ունենք բաց պատշգամբ։ Ինչպես տեսնում եք, շատ մեծ է, հյուրասենյակից էլ ունենք ելք դեպի այս պատշգամբ ու այստեղից կմտնենք մեր երկրորդ ննջասենյակ։ Նախագիծը շատ լավն է, ինչի հաշվին լուսավորությունը շատ է, բոլոր տեղերում տեղադրված է օդորակիչ, այս կողմում արդեն նախասրահն է, սանհանգույց լոգասենյակ և սանհանգույց, այստեղ էլ տեղ է թողնված ներկառուցված պահարանի համար, իսկ այս կողմում ունենք մեծ լվացքասենյակ։ Մի խոսքով շատ լավ նախագծով բնակարան է, իսկ արժեքը ընդամենը 300 000 դոլար։